Այշաբաթ խորհրդարանը սկսեց եւ առաջին ընթերցմամբ ընդունեց ընտրական նոր օրենսգիրքը, որի փոփոխությունն ամրագրված է սահմանադրությամբ ավելին։ Սահմանված է վերջնաժամկետ հունիսի 1-ը։ Հետևաբար, ազգային ժողովը մայիսի ընթացքում պետք է կարողանա երկրորդ եւ երրորդ ընթերցումներով շտկել, նրամշակել, ներառել բոլոր առաջարկները եւ քվեարկել։ Թե ընտրական նոր օրենսգիրքը ինչ փոփոխություններ է նախատեսում, կպատմի Շաքե Ղազարյանը։ Պետք է նկատել, որ ընտրական օրենսգիրքը ընդունվեց խորհրդարանի 3/4-ով եւ այն կարևորագույն փաստաթուղթ որը ձևավորելու է նոր ընտրական մշակույթ եւ մեխանիզմներ։ Ինչու է մեր խոսակցությունը անընդհատ նմանվում երկու խուլերի խոսակցության։ Ամեն մեկն իրեն է ասում, մեկը մյուսին չի լսում։ Երկու խուլերի զրույցը 1.5 ամիս առաջ սկսվեց։ 4 իշխանությունից, 4 ընդդիմությունից, 4 էլ քաղաքասարակությունից եւ բոլորը միասին 4+4+4։ Հինգ անգամ դեմ դիմաց նստեցին, որ ընտրական նոր օրենսգիրքը բոլորի սրտով լինի։ Ընդդիմադիրները սեղանին իրենց 5 կետերը դրեցին ու որպես պահանջ ձևակերպեցին։ Բոլորն էլ պետք է նախագծում տեսնեն։ Առաջարկում են մաքրել ցուցակները, հրապարակել քվեարկածների անունները, ընտրողների մատները թանաքոտել, բոլոր տեղամասերում տեսախցիկներ տեղադրել ու միայն նույնականացման քարտով քվեարկել։ 5 առաջարկից որն ընդունվեց, որը մնաց եւ ինչու, ամեն ինչ պարզ դարձավ, երբ ընտրական օրենսգրքի նախագիծը քարոռիա մտավ։ Քվեարկությունը սկսվում է ոչ թե 41 ընտրատարածքներում, այլ 13։ Նախապես հրապարակված ընտրացուցակներն արդեն հատուկ սարքերի մեջ են բոլոր տեղամասերում։ Լիբերնայ սարքավորման մեջ ծրագիր են ներդնում։ Պետաիրավական հանձնաժողովի նախագահի նշումները մի ամբողջ թուղթ ծածկեցին։ Այդքան գործողություն է պետք մինչև քվեատուփին մոտենալը։ Գրանցման գործընթացն է, այնուհետև քվեարկությունը, որից հետո նաև քվեարկության արդյունքների ամփոփումը եւ հաշվարկը։ Նախ ընտրողը ներկայացնում է անձը հաստատող փաստաթուղթը։ Այստեղ է ընդդիմադիրների առաջին պահանջը՝ քվեարկություն կատարել միայն նույնականացման քարտով։ Մեր սկզբունքային առաջարկներից էր, որ մենք ընտրական պրոցեսին Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները մասնակցեն մեկ միասնական փաստաթղթով։ Սա միակ առաջարկն է, որը նախագծում չի ներառվել։ Այդ մասին խոսելիս Հովհաննես Սահակյանը շեշտում է. առայժմ չի ընդունվել, ձևակերպումը կարող է փոխվել։ Եթե կլինեն դոնոր կազմակերպություններ, ովքեր կֆինանսավորեն, եւ կլինեն միջազգային էքսպերտներ, ովքեր կարող են ասել, որ այս կարճ ժամանակահատվածում տեխնիկապես հնարավոր է իրականացնել, մենք նույնիսկ դրան ենք պատրաստ։ Ինչ փաստաթուղթ էլ որոշվի կիրառել, պետք է տեղադրեն սարքի մեջ, հետո մատնահետ կվերցնեն։ Սա էլ ընդդիմադիրների մյուս պահանջն է։ Միայն թե նրանք առաջարկում էին ընտրողի մատները թանաքոտել, ինչպես աֆրիկյան պետություններում։ Մատնահետից հետո տեղամասի մեծ էկրանին պետք է երևա ընտրողի լուսանկարն ու կանաչ լույս վառվի։ Ուրեմն առաջ, դեպի քվեախոս, քվեարկության իրավունք տվող կտրոնով։ Սարքը տեղում ցույց կտա կեղծարարին։ Այդ անձը միջև այդ էլի է քվեարկել, այդ տեղամասում գրանցված է թե ոչ։ Այդ դեպքում կարմիր լույս եւ ոստիկանություն։ Վարդագույն երկնագույն կարմիր դեղին գույնս գույն քվեաթերթիկների գաղափարը դուրս եկավ։ Կլինի ավանդական սպիտակը։ Քվեաթերթիկը երևալու է այս անկյունից։ Ընտրողը 50-50 ընտրության առաջ է։ Մեկ ձայն, երկու ցուցակ։ Նոր օրենսգրքով մանդատների կեսը տրվելու է տարածքների տեխնացուներին, կեսը համապետական նշանակության գործիչներին։ Յուրաքանչյուր ընտրող ունի մեկ ձայնի իրավունք եւ այդ ձայնի իրավունքը նա իրացնում է ձայնը տալով կամ կուսակցությանը, կամ ձայնը տալով որևէ կուսակցության մեկ թեկնածուի, դրանով ձայնը տալով թե թեկնածուին եւ կուսակցության։ Այս ձևակերպումը ամենաշատն է քննարկվում, քննադատվում։ Սա ընդդիմադիրների 5 կետերի հետ կապ չունի, այնուամենայնիվ պնդում են։ Դա եղավ 100% համամասնական, նախագծի տողատակերում թաքնված իմաստ են փնտրում։ Իմ գնահատմամբ սա թաքնված մեծամասնական համակարգ է։ Անուն ուզում եք դրեք ռեյտինգային, ուզում եք դրեք Իսկյանդար, ուզում եք դրել չգիտեմ Փիլիբոս, մեկ է, պարզից պարզ է, որ 100% համամասնականը դառնում է 50% համամասնական, 50% չգիտեմ ինչ, ոնց որ ասենք թե խիարն ու բողկը նույն բանն է, խիար եք գրե, խիար տարեք սահմանադրության մեջ, հիմա բերե բողկ ենք դեմ տալիս։ Ընտրական նոր համակարգը հեղափոխական համարող Արմեն Ռուստամյանը կասկածողներին առաջարկում է գիտական թեզ պաշտպանել ու փորձագիտական հանրությանը հակառակն ապացուցել։ Դաշնակցականը նկատի ունի այն, որ այս մոդելը եվրոպական տասնյակ երկրներում է գործում եւ արդյունավետ։ Եթե դա հաջող է, կարող եք նաեւ փորձել ապացուցել,
որ բազմապատման աղյուսակը պետք է վերանայվի։ Անդիմադիրները եվրոպական հաջողված փորձին թերահավատորեն են նայում, որովհետև ինչպես ազգային ժողովի փոխնախագահն է նկատում, իշխանություն, ընդդիմություն միմյանց չեն տեսնում։ Օրինակի համար հիմա Հերմինե Նախտելյանը կասի. Արևը ծագում է արևելքից, մայրը մտնում արևմուտքում, չեն հավատա։ Շարունակ են փնտրել, որտեղ է թաղված շան գլուխը։ Ժողովուրդ, հանեք ձեր մեջից կասկածի որդը։ Քվեարկությունը կհամարվի ավարտված, երբ դրոշմանիչ փակցվի։ Առանց դրա քվեաթերթիկը վավեր չէ։ Փակցնի այս ինքնասուսնձվող դրոշմանիշը այս բացվածքի միջոցով բուն քվեաթերթիկի վրա։ Ու այդ ամբողջ ընթացքում գրանցումից մինչև ամփոփում ամեն ինչ ֆիքսելու է տեսախցիկը։ Սա էլ է անդիմադիրների պահանջը։ Նախագծի հեղինակները միայն դեմ են, որ նկարածը օնլայն ցուցադրվի։ Այդ դեպքում ընտրությունը ուղղորդված կլինի։ Որպես փաստ ապացույց, եթե պետք է որևէ ացանում դա շահարկվի, ապա կարող է շատ հեշտ օգտագործել։ Տեսախցիկների խնդիրը վերջնական լուծելու համար փող է պետք, մոտ 300 միլիոն դրամ։ Փնտրվում են դոնորներ։ Դա երկարատև պրոցես է, ինչքան ուշացնեք, այնքան դա հնարավոր չի լինելու անել։ Քվեարկությունն ավարտվի, սարքը երկար թուղթ կտպի այդ տեղամասում ընտրության մասնակցածների տվյալներով, քանիսին եկան, քանիսին քվեարկեցին։ Անդիմությունը սա էր պահանջում, թող նկարեն ինչքան կուզեն։ Դա նշանակում է վստահվածանց, դա նշանակում է դիտորդ, դա նշանակում է ԶԼՄ ներկայացուցիչ, հանձնաժողովի անդամ, այցելու, միջազգային դիտորդ, յուրաքանչյուրին հնարավորություն են ձեռնում լուսանկարել այդ ցուցակը։ Քարտուղարություն խնդրում եմ, ստուգեք սարքի աշխատանքը։ Ազգային ժողովի էլեկտրոնային համակարգը փչացավ քննարկման ամենահետաքրքիր պահին։ Պատգամավորները տեղում եզրակացրեցին։ Քվեարկության օրն էլ այսպես կլինի։ Անարձյան ընտրական օրենսգրքի մեջ նախաձեռնել տեսել, նաև ձեռքով ցուցակ անելու, չէ՞։ Օրենսգիրքը դա էլ է հաշվի առել։ Էլեկտրոնային սարքերը կգործեն ցանկացած իրավիճակում, եթե նույնիսկ ամբողջ տարածքը 10 ժամով հոսանքազրկվի։ Կադրում Ղրղստանի ընտրությունն է 5 տարի առաջ։ Տեխնիկական գրեթե այն միջոցներով, ինչպես ընտրական օրենսգրքի նախագծում է նկարագրվում։ Մի բացառությամբ Ղրղստանում ձայների հաշվարկման էլ մարդու միջամտություն չկա։ Թվյատուպն է տեղամաս առ տեղամաս ամփոփում տվյալները։ Իտալական մոդելն է նաև կայուն մեծամասնություն կոալիցիաներ ձևավորելու հիմքում։ 50+1, որ ուժը այդքան տոկոս ձայն ունենա, բոնուս կստանա։ Այնքան, որ դառնա 54% և մեծամասնությունը լինի կայուն։ Օրենսգիրքը շռայլ է նաև փոքրամասնության համար։ Նրանց էլ բոնուս կտրվի, եթե առաջատար ուժին հասնի ձայների 2/3-ը։ Մանդատների թիվը փոքրամասնության ավելացվի այն աստիճան, որպիսի նրանք հատեն 33% սահմանագիծը, որպիսի նրանք կարողանան գործադրել այն մեխանիզմները, որը սահմանադրությունը նախատեսել է փոքրամասնության համար։ Չլինի մեծամասնություն, կլինի երկրորդ փուլը, որպիսի քաղաքական ուժերը միավորվելու շանս ունենան։ Օրենսգիրքը զգուշացնում է, այդ գործարքը կնքելիս պետք է հաշվի առնել։ Վարչապետի հարցում համաձայնությունը պարտադիր է։ Այսքանը մինչև առաջին ընթերցում։ Նախագծի հեղինակները հիմա էլ են հայտարարում։ Ձևակերպումները վերջնական չեն, էլի կարող են փոխվել։ Նստենք, խոսենք, բայց ընդդիմադիրները պնդում են. կոնսենսուս չկա և վերջ։ Նրանց կեցվածքը նույնիսկ ընդդիմադիր գործընկերներն են անվանում վերջնագրի լեզվով խոսել։ Իսկ 4+4+4-ը իքի բիր, ոչ թե դոր ջհար։ Ես դրա համար այդ 4+4+4-ի կեսից ուղղակի հոգնել դուրս եմ եկել, որովհետև անիմաստ անպատուղ քննարկումները այնտեղ ունենում։ 4+4+4 ասացի 0-ի, ոչ ավել։ Մի կողմը գնում է ասի, որ ես ընդդիմության դաշտի լավ տղեն եմ, լավագույն ընդդիմությունը ես եմ։ Եվ ես գում եմ, որ ամբողջ գործողությունը դրան է տարվում։ Իշխանությունը լա այդպես բանա պետք։ Քննարկումները վերածում էին մածունա թանա փրթոշային խոսակցությունների։ Մինչև երկրորդ ընթերցում 15 գոր կա։ Պատգամավորները նոր մոդելներ են առաջարկում կոնսենսուսի գալու համար 1+1+1 ընտրակաշարք բացառելու համար էլ ջենտլմենական համաձայնագիր։ Ինչ անենք, ասում են, պետք է հաշվի առնենք, բոլորն էլ նույն նավի մեջ են։ Խորտակվեն, բոլորը միասին ջրի հատակը կգնան, փրկվեն, բոլորն էլ կփրկվեն։ Շաքե Ղազարյան, Միքայել Թումանյան, Մանաձև։